այո ցիկեր կամ խնդրեմ շնորհակալ են պարոն Ռուստամյան քիչ առաջ պարոն Մամիջանյանը անդրադառնալով այսօրվա անդիմությանը նշեց որ вороժ գործիչներ 2018-ին Պաշինյանից ուրախ էին որ հեղափոխություն է եղել կոստյումներ էին առնում որ պաշտոններ ստանային և իրենք են միակ ուժը, որ վերջին վեստայիներին պայքարում են Փաշինյանի դեմ։ Հիշեցնեմ, որ այդ ժամանակ դաշնակցությունը եւս պաշտոններ ստացավ եւ ինչպես կմեկնաբանեք, պարոն Մամիջանյանի այս հայտարարությունը։ Նայք, մենք նշում ենք, որ վերջին վեստայինեն միակ իրենք են, որ անհասկացա։ Մենք համարում ենք, որ իսկապես եղել է ժողովրդի հասում ժողովրդի կամքի դասավորում եւ դա աղքայեր դա չի կարելի հիմա հետին թողով փորձել այդ ամենի չը սրբագրել։ Դա իրականություն է, բայց մենք միշտ բոլոր իշխանությունների հետ հարաբերվել ենք մեկ կոնկրետ սկզբունքով։ Մենք առաջադրել ենք հստակ նպատակներ եւ պայմաններ, եթե այդ պայմաններն ու նպատակները ընդունել են եղել, մենք համագործակցել ենք բոլորի հետ։ Այդ տեսի վիճակ առաջացել է նաեւ Նիկոլ Փաշինյանի հրամանատ 18-ին։ Մենք իրեն առաջարկել ենք 5 պայմանով համագործակցություն, որ երկիրը թես ստեղծված իրավիճակը օգտագործի, ժողովրդի ակտիվությունը փոխոցումն ունի օգտագործի եւ ավելի արագ դեմպերով երկիրը զարգանա՝ դեպի մեր ազգային պետական նպատակներ, դեպի են խնդիրների լուծում, որը մինչեւ հիմա լուծված չեն եւ առաջացրել են ժողովրդի իսկապես արդարացի դժգոհությունը։ Դա մենք ներկայացել ենք, բայց այդ 5-ից ոչ մեկը չմնաց ոչ մեկը չմնաց։ Եվ բնականաբար մեր գործներությունը, համագործակցությունը տվեց մի քանի ամիս։ ը և նույն ձևով մենք հայտարարեցինք դուրս եկանք, թե ինչի ենք դուրս գալիս։ Որտեւ իրենք փորձում են նայվ քաշկանդել մեր ազգային ժողովում գործներությունը, հասկանում եք, այդ ոչ ոք չի կարողացել անել։ Դաշնակցությունը ոչ ոք չի կարող քաշկանդել իր սեփական որոշումը կայացնելու բարագայը։ Եվ ըն փորձում են ազդել մեր որոշման վրա, այդ հոկտեմբերի 2-ի դեպքերը հիշում եք, իմանալ շատ ծանոթացնենք, ինչի ա, համար է այդ հավակվեցին, հարցակցեցին ազգային ժողովի վրա, հակասահմանադրական ի դեպ գործընթացով։ Այս ամենը իրեն փորձում էին մեզ ստիպել որպես մենք ոնց որ հիմա այս ԿՓ-ին են, ասում, ինչ ասում է կարեկ, տենցել մեզ ային փորձում։ Դա չստացվեց եւ բնականաբար մեր ճանապարհները իրարից Ես նախ դեպքը չտող հarts, ինքը նշեց, որ ընդդիմության ներսում այդ խնդիրները կան, այսինքն՝ մարտիկ կան, ովքեր, որ պարոն Շարմազանովի ասաց, հակրականցնելու փոխարեն ճուրի իրավwxrը են պզծնում։ Էդ ամեն ինչը դուք տեսնում եք։ Զգում եք կամ։ Ես այը տեսնում եմ ընդդիմադիր դաշտում կա որոշ, դուք եք ես քի մի ես հաճանվում ունեմ, մեջ կա իշխանություն, մի իշխանական հատված, որ ամեն գնով իշխանությունը պահելով է զբաղված եւ իր հարակից ժողանաքներ Կա ընդդիմություն, որը լավ թե վատ, է թե vat պայքարում այս իշխանությունների դեմ։ Հիմա կարելի է դժգոհել, կարելի է ասել լավ չեք պայքարում, իքճաբերը լավ կարելի է պայքարել։ Բայց կա է ընդդիմությունը։ Բացի այդ կա մի ավելի մեծ շանգված, որ բոլորից դժգոհում են։ Բոլորից։ Եվըտեղ են տեսնում իրենց արժեությունը։ Բոլորին սեվածն են, որ ընդհանրապես հրաπαрақ դուրս կան։ Հիմա անուններ չտամ, ինձ լավ գիտեք, ովքեր են դրանք այ այսա խանգարում ես։ Ահա հասկանում ես, եթե մարդը ազնիվ պայքարում է իր ընդիմադիր գեցվածքից ելնելով, ես այդ մարդկանց այդ որովը խնդրի չեմ տեսնում, եթե անգամ իրենք ինքս հնադատում են, ես ընդունում եմ որպես այյո սթափվելու, որոշ սխալներ շտպկելու հնարավորություն, բայց եթե ներքին տրամադրությունը այն է, որ միայն իրենը տեսնում առաջնորդ թող Են, Իրենա տեսնում էս հարցերը լույսող։ Սեփականասինի այտամբողջ, այսպես հասած, քնիների լույսման, բանաձևերն ու ցրագրերը այս էլ մարդկանցից արդեն այդ փորձին ցուլ է տալիս ասելու, որ մի քանի մետրով առնваզը հեռու է մնում։ Պաստրիկ Բեդեվյան Բարև Ձեզ, պարոն Ռուստամյան, կխնդրեմ երեքվա հայ-ադրբեջանական բանկությունների մասին հայտնի ինֆորմացիայի շրջանակներում, չնայած այն շատ չէ, Ձեր տեսակետը հայտնել